Սուրեն Պապիկյան. Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն ենք ներկայացնում հողամաս հետ վերցնելու և անհատույց օգտագործման իրավունքով հանձնելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Սիմոնյան կրթական հիմնադրամը համապատասխան գրություններով դիմել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտե, Բերդի ավագ դպրոց ՊՕԱԿ-ին անհատույց օգտագործման իրավունքով հանձնված Տավուշի մարզի քաղաք Բերդ Հայկ Նահապետի փողոց 22/1 գտնվող անշարժ գույքից 270 քառակուսի մետր մակերեսով հողամասը Թումո շարժական կենտրոն կառուցելու և Թումոն տուփի մեջ կրթական ծրագիր իրականացնելու նպատակով հիմնադրամին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրելու խնդրանքով և հաշվի առնելով այն հանգամանքը, որ բոլոր շահագրգիռ կողմերը տվել են դրական եզրակացություն, ինչպես նաև Տավուշի մարզում, մասնավորապես սահմանային Բերդում Թումո կենտրոն ունենալու կարևորությունը առաջարկվում է Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզ քաղաք Բերդ Հայկ Նահապետի փողոց 22/1 գտնվող անշարժ գույքի չափագրման արդյունքում ստացված 0.03 հեկտար հողամասը հետ վերցնել Բերդի ավագ դպրոց պետական ոչ առևտրային կազմակերպությունից և անհատույց օգտագործման իրավունքով հանձնել Սիմոնյան կրթական հիմնադրամին Թումո շարժական կենտրոն կառուցելու և Թումոն տուփի մեջ կրթական ծրագիր իրականացնելու նպատակով։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր։ Կարծում եմ համեցեք մանրուց։ Պարոն վարչապետ, սա շատ կարևոր նախագիծ է, որ Թումոն գործարկել է անցած տարի և ըստ էության արդեն նյութականացվում է նախագիծը, այս նախագծի շրջանակներում շարժական այսպես կենտրոնների միջոցով Թումոն իրականացնելու է դասընթացների այն մի հատվածը, որ հիմնական կենտրոններում է իրականացվում, բացի այդ մեր նախարարության հետ նախնական քննարկումների արդյունքում մենք պայմանավորվել ենք, որ որոշ ժամանակով այդ տարածքները նաև ազատ ժամանակով կարող են տրամադրվել նաև վերապատրաստումներ իրականացնելու համար ուսուցիչների և ըստ էության սրանք հագեցված են լինելու անհրաժեշտ տեխնիկայով և մենք կարող ենք դա նաև որպես վերապատրաստումների կենտրոն Թումոյի հետ համատեղ իրականացնել։ Սա առաջինն է նման պրոյեկտի մեջ, բայց Թումոն նախատեսում է, որ դրանք տարբեր մարզերում իրականացվելու են, շարժական են և մի վայրում արդյունավետությունը սպառելու դեպքում կարող է նաև տեղափոխվել այլ համայնքներ և այդտեղ իրականացվել։ Շատ լավ, իհարկե շատ կարևոր ծրագիր է, մանավանդ հիմա, երբ մենք քննարկում ենք ընդհանրապես սահմանամերձ, սահմանապահ համայնքների և սահմանամերձ բնակավայրերի զարգացման մեր ռազմավարությունները, բայց պետք է արձանագրել, որ մի բան ակնհայտ է, որ մեր բոլոր ռազմավարությունների հիմքում կա մի պարտադիր կոմպոնենտ, որը պետք է ներկա լինի և դա կրթական կոմպոնենտն է, իմ համոզմունքն այն է, որ ընդհանրապես ցանկացած ռազմավարության մեջ այնտեղ, որտեղ չկա կրթական կոմպոնենտ և այդ կրթական կոմպոնենտը երկարաժամկետ առանցքային նշանակություն չունի, այդ ռազմավարությունների մեջ մենք չենք կարող հաջողել, իհարկե Թումոյի մուտքը Բերդի տարածաշրջան շատ կարևոր է և ուզում եմ հիշեցնել, որ Թումոն, ես չեմ հիշում, կողբի Թումո կենտրոնը բացվեց, թե դեռ կառուցման ընթացքի մեջ է, բացվել արդեն, ինչ, կառուցման ընթացքում է և շատ կարևոր է և հույս ունենք, որ այս նախագիծը հետագա զարգացում կստանա նաև Բերդի տարածաշրջանում և ընդհանրապես մենք պետք է բոլոր ջանքերը գործադրենք, որ ոչ միայն այսպես ասած կրթական մեզ հայտնի համակարգը բարեփոխենք և զարգացնենք, այլև այսպես այլընտրանքային ըստ էության, չնայած Թումոն արդեն երևի թե չի դառնում այլընտրանքային, այլ ավելի ճիշտ կլինի անվանել զուգահեռ կրթական ծրագրերը, որպեսզի կարողանանք զարգացնել և հատկապես մեր մարզերում, որովհետև նաև տարածքային համաչափ զարգացման տրամաբանությունից է բխում, որ մեր ենթակառուցվածքները, այդ թվում կրթական, առողջապահական
կենտրոնացած չլինեն Երևանում, հիմա կենտրոնացած են, բայց մեր խնդիրը ոչ թե նա, որ Երևանին է, այլ համաչափ նաև մարզերում մենք այդ ենթակառուցվածքները զարգացնենք։ Հիմա նաև առողջապահության ոլորտում մենք իրականացնում ծրագրեր, նոր հիվանդանոցներ ենք կառուցում եւ նաև այս պրոցեսը կշարունակվի։ Խնդրեմ այլ հարցեր։ Չկան։ Ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար